Իրականում Գագիկ Մկրտչյանի հետ հաղորդաշարի շրջանակներում այսօր ես հյուրընկալել եմ Հայաստանի գործարար համայնքի ներկայացուցիչ Սարգիս Աղաբեկյանին։ Բարև ձեզ, պարոն Աղաբեկյան։ Բարև ձեզ, սիրելի Գագիկ։ Ինչու սիրելի Գագիկ։ Գիտեք ոնց, պարոն հասկացողությունը ըստ էության մի քիչ սահմանափակում է մեր էության դրսևորումը, իսկ սերը բնական է, գալիս է Աստծուց, դրա համար միգուցե սիրելի։ Շատ լավ։ Ուրեմն մենք կարող ենք այսօր մեր զրույցը տանել անուններով, հանգիստ թողնելով ազգանունները։ Սիրով։ Շատ բարի։ Դեցեք դուք, ես ավելի շատ այս խոսքերը հեռուստադիտողների համար եմ ասում, հայտնի գործարար եք, աշխատել եք պետական համակարգում, այսօր մեր երկրի առջև ծառացած մարտահրավերների հաղթահարման ձեր մոդելը, ձեր բանաձևը ո՞րն է։ Նախ ես ուզում եմ բարևեմ մեր սիրելի ժողովրդին, մեր սիրելի հայրին եւ առաջադրված հարցի հետ կապված հայտնեմ հետեւյալը։ Եթե մենք փորձենք այսօր հստակեցնենք մեր ազգային օրակարգը, ըստ էության ունենք մի քանի բաղկացուցիչ, անվտանգային, որը ենթադրում է մեր սահմանների, մեր ճանաչողության սահմանների, մեր հոգեվոր արժեքների պահպանումը, տնտեսական սոցիալական, արդարություն եւ արդարադատություն եւ մշակութային, որը նույնպես մեր հոգեվոր էության կարևորագույն ուղղություններից մեկն է։ Հիմա բոլոր այս հիմնական նպատակները մեկը մյուսի հետ փոխկապակցված են։ Եթե մենք փորձենք հասկանանք ինչ ճանապարհով կարող ենք այս նպատակները էֆեկտիվ կյանքի կոչենք, այսինքն տեղավորենք այն պարզ բանաձևի մեջ, որ միավոր միջոցով, միավոր ժամանակահատվածում արձանագրենք հիմնական նպատակներին ուղղված առավելագույնս արդյունքներ, պետք է նախ հասկանանք մեր էությունը։ Պետք է հասկանանք, թե մեր որոշումների հիմքում ինչն է ընկած, ինչն է մեզ միացնում եւ ինչն է մեզ բաժանում։ Որպեսզի մեր հանրային ռեսուրսները, մեր հանրային էներգիան ուղղորդենք բուն նպատակներին, ոչ թե մեկս մյուսի մեզ։ Նախ ցանկացած մարդու միակ միացնող ուժը դա հոգևոր համակարգն է։ Որովհետև այն ինչ որ բխում է մարդու բնական էությունից, հոգևոր համակարգից, դա փոխարինել է բոլորիս մեջ էլ կամ եւ վերջիվերջո մենք պետք է արձանագրենք փաստը, որ մեր հոգին Աստծո մի փոքր մասնիկն է։ Եվ մեր ընդհանրությունը նույն արդարության տեսակետից, օրինակ, եթե խոսքը գնում է արդարության մասին, հարկ է նշել նաեւ բարոյականության մասին։ Իսկ բարոյականությունը ինչ է նշանակում։ Բարու կանոն։ Այսինքն ինքը չի կարող միայն նյութական դաշտից լինի, ինքը պետք է լինի հոգևոր համակարգին հատուկ կանոնների հարգելու եւ կյանքի կոչելու տեսլականից։ Մենք ունենք հազարավոր աթեիստ հայրենակիցներ։ Այս պարագայում գիտեք ոնց աթեիստ լինելը չի նշանակում բացառել հոգևոր լինելու հանգամանքը։ Օրինակ մենք մեր հոգևոր լինելու չէ որ կրոնով արտահայտվի։ Հոգևոր լինելու հանգամանքը դրսևորվում է շատ տարբեր ձևերով։ Օրինակ սերը մեր երեխաների նկատմամբ, մեր մայրերի նկատմամբ, մեր ընտանիքի նկատմամբ, մեր անցածուղու նկատմամբ, այն ինֆորմացիոն կամ այն աշխարհի նկատմամբ, որի ծնունդն ենք մենք, մարդկային արժեքների նկատմամբ, չէ՞ որ դրանք բոլորը հոգևոր էակի մարդու դրսևորման ձևեր են։ Դուք նշեցիք սերը, իսկ հավատը։ Նայեք, սերի հիմքով կարա միայն լինի բացարձակ հավատ, որտեղ մնացած բոլոր հավատի առարկաները, որոնք վերաբերում են այս կամ այն տնտեսական կամ այլ շահերին, իրանք տարանցիկ են, այսինքն այսօր հավատում ես, վաղը չես հավատում, որտեղ համատում ես մի այլ երևույթի հետ կամ այլ շահի հետ եւ տեսակետը փոփոխվում է, իսկ այն ինչ որ բխում է հոգեվոր շահերից, դրանք հաստատուն են, օրինակ պատահական չի, որ կա տեսլական, որ հայրենիքի սահմանները սվում է մեր հոգևոր սահմաններից, այսինքն ինչ որ մենք ճանաչում ենք, որ դա մերն է, հետո մենք կյանքի ենք կոչում։
փորձում ենք տարբեր տեսակի մեխանիզմներով եւ գործիքներով մեր իմացածը պահպանենք, Իսկ որը մեր համար ազգային շատ թանկ է։ շահը? Ազգային շահը կամ հանրային շահը դա հանրության մասնակիցների մարդկանց ընդհանուր ընկալված շահի տեսակն է, հավաքական շահի տեսակն է, որը մարդկանց միավորելով համընդհանուր շահի շուրջ ստեղծում է համընդհանուր օրակարգ։ Նայեք, այսօր հասարակական կամ քաղաքական դաշտում մենք տեսնում ենք բազմաթիվ երևույթներ, որ չենք տեսնում, թե թունելի ծերը ուր է տանում։ Լույսը չենք տեսնում։ Լույսը չի երևում։ Ինչի համար չենք տեսնում, որովհետև մենք միջանկյալ օրակարգեր ենք ստեղծում, բայց հիմնական օրակարգը կարա լինի, որը հավերժա, դա մեր հոգևոր համակարգն է, մեր մարդ լինելն է։ Ընդհանրապես հայ ինչ է նշանակում։ Հայ նշանակում է բարձյալ։ Այն մարդիկ, որ իրենց հոգևոր էությունը բացահայտում են եւ այդ արժե համակարգը իրենց համար բարոյականության տեսակետից դառնում է ուղեցույց, իրենք հայ են, կապ չունի ազգությունը։ Իսկ մեր ժողովուրդը որպես Նոյի հետնորդներ, որ պահպանվել է լեռնային այս հատվածում մոլորակի։ Դուք արդեն անցում կատարեցիք հայ ժողովրդի առաքելությանը։ Հա, այդ առաքելության հետ կապված մենք պահպանվել ենք մինչև օրս ինչի համար, որտեղ մենք մարդկության զարթուցիչն ենք։ Լավ, մերը որն է եւ մյուսներինը որն է։ Նայեք, աշխարհում այսօր եթե վերցնենք ընկալված կամ չընկալված շահերի տեսակետից, օրինակ կա կապիտալի շահեր, իշխելու շահեր։ Օրինակ այսօր մենք շատ խոսում ենք գլոբալիզմի մասին, խոսում ենք տրանսազգային կառույցների մասին, որոնք ուզում են պետական սահմանները կամ ազգային սահմանները ջնջեն, որպեսզի կապիտալի կառավարման համար ստեղծեն հարմար օբյեկտներ, ունենան հարմար գործիքակազմ։ Բայց երբ մարդը ինքը հագեցած է իր էությամբ, հոգևոր էությամբ, ինքը անհատականությունը ցայտուն դրսևորում է, պատական չէ, մեր ազգի մեջ ասում են հայ ազգի բոլորը վարչապետ են, բոլորը նախագահ են, այսինքն անհատականություն ընդգծված է։ Եվ մեր համար ճշմարտության կամ ոչ ճշմարտության սահմանը նյութի դաշտում չի, մեր էության դաշտում է։ Եվ մենք ընդվզում ենք բոլոր այն երևույթների դեմ, որը հակասում է մեր մարդ լինելու էությանը։ Հայերս նյութականը շատ սիրում ենք։ Գիտեք ոնց, ամեն ինչ հաջողվում ենք նաև այդ հարցում։ Ամեն ինչ համապատասխան մեջ է։ Նայեք, հոգևորի էության ընկալումը, բացահայտումը, արտնացումը չի ենթադրում, որ մարդը նյութական բարիքներ ստեղծելու վարքագիծ պետքա չդրսևորի։ Տակառի մեջ չմտնի ու ապրի։ Նայեք, մարդը երբ իր էության մեջ է, ինքը արարում ու ստեղծում է, ավելացնում է, կիրառում է տեխնոլոգիաներ, ստանում է գիտելիքներ, իր հոգևոր հիմքով ստանում է գիտելիքներ, ստեղծում է բարիքներ մարդկանց համար, ստեղծում է հավելյալ արժեք, որի մի մասը ինքը տանում է իր տունն է պահում, մյուս մասը հարկերի турքերի տեսքով տալիս է պետությանը, մյուս մասը ասենք թե բարեգործությամբ է զբաղվում եւ այլ, դա է նորմալ է։ Իսկ երբ խոսքը գնում է նյութի ծավալի մասին, նյութի ծավալի մեջ երջանկություն չկա։ Անկամ այդ ծավալի մեջ կա հիվանդություն։ Հիվանդություն, որ մարդը ինքը իրան կարա կորցնի։ Նյութապաշտությունը նկատի ունեք։ Հիմա նայեք, երբ խոսքը գնում է ազգային օրակարգի հիմքի մասին եւ մեր ճանաչողության մասին, ով ենք մենք որպես ժողովուրդ եւ որպես մարդ, պետք է հես հասկանանք մի բան, որ մեզ կարող է միավորել մենակ մի բան։ Դա մեր հոգևոր համակարգն է։ Դրանից բխող գաղափարախոսությունն է։ Մեզ միավորում է լեզուն, մեզ միավորում է հավատը, մեզ միավորում է աշխարհընկալումը, մեզ միավորում է արյունը, պատմությունը։ Նայեք, պատմությունը, մեր անցյալը եւ դրանում տեղի ունեցած երևույթները մեր ներքին աշխարհի դրսևորման ձևերն են, որոնց մի մասը հաստատվել են որպես թույլատրելի մեր համար, մի մասը բացառվել են ժողովրդի կողմից։ Հիմա երբ մենք որպես ազգ, ժողովուրդ նայում ենք մեր վարքագծին, օրինակ հասարակացի բան ասեմ, ժողովրդական լեզվով, մենք օրինակ ոնց ենք ապրում, ձեռներս բաց, հոգեկանը բաց եւ ապրելու ժամանակ տեսեք մարդու մեջ ինչ հանգիստ անդոր է լցվում։ Ոնց է ինքը ամբողջանում որպես մարդ։ Այլ ազգերը ոնց են ապրում, այսպես կամ այնպես փակ։ Բայց մենք ունենք նաև ռազմաշունչ պարեր։ Ունենք ռազմաշունչ պահեր,
հետեւյալը դա էլ մեր դրսևորման ձևն է։ Նայեք, ես ասեմ, այսօր ես ազգային խնդիր չեմ բարձրացնում։ Ես ասում եմ հետեւյալը, որ բոլոր այն մարդիկ, ովքեր իրենց հոգևոր էությունը ընկալում են, ուզգում են, իրենք հայ են։ Իրենք էությունից իրանց չեն շեղում, ես շեղվելու հնարավորություն չունեն։ Նյութական բարիքները ուղղակի ստեղծելը, արարելը, դա անհրաժեշտություն է, որը բխում է մարդու հոգևոր էությունից։ Ստեղծել բարիք, բան ավելացնել, արարել։ Ստեղծել իր համար, իր ընտանիքի համար, իր ընկերների համար, երկրի համար, մարդկության համար, գյուտեր անել, ստեղծել այն կարգի նորարարություններ, որպեսզի մարդկանց համար բացվի տարբեր տեսակի դռներ, որպեսզի մարդը հասկանա իր հնարավորություններով ավելի ծավալվի եւ բավարարի թե հոգեոր զարգացման խնդիրները, թե մարդկանց համար տարբեր տեսակի նյութական բարիքներ ստեղծելու հետ կապված խնդիրներ։ Օրինակ, նայեք հետեւյալը, բոլոր այն դեպքերում, որ գիտելիքները հագեցած չեն իմաստությամբ, այստեղ միշտ առաջանում են խնդիրներ։ Օրինակ, հիմա ներկայիս օրերում շատ է խոսք գնում սերունդների մասին, հների, նորերի մասին։ Օրինակ, նախ ցանկացած իմաստուն ժողովուրդ պետք է անպայման հնի եւ նորի կապը պահպանի։ Փորձառությունների եւ գիտելիքների փոխանցման բնական հնարավորությունը պետք է պահպանի։ Սերունդների համերաշխության մասն է ինչ որ առումով։ Իհարկե, որովհետեւ սերունդները իրար փոխանցելու բազմաթիվ հնարավորություններ ունեն։ Երեխայի համար ամենալավ ուսուցիչ իր ծնողն է։ Երեխան իր ծնողից է սովորում ծնող դառնալ, մարդ սիրել, սեր, որպես այդպիսին երևույթ, ջերմություն, որտեղ չկա հաշվարկ, որտեղ չկա մաթեմատիկա։ Հիմա պատկերացրեք մեր հասարակության մեջ, եթե մենք մեր մեջ ընկալելով մեր էությունը, մոտենում ենք որպես մի մեծ ընտանիքի։ Շատ բան փոխվում է մեր վարքագծի մեջ, մեր որոշումների մեջ։ Հետո նայեք, հնի նորի հետ կապված հարցներ ես տեսեք, շատ լուրջ խնդիր է ընկալել սեփական էությունը։ Հազարավոր տարիներ այդ փորձը անում են չինացիները, ընդ որում որոշ դեպքերում հաճախ շատ հաջող հնդիկները իրենց նաև կրոնական, բարոյական այդ դոգմաներով եւ ամեն ինչով։ Ինչ հաջողության են հասել։ Մերօրյա Չինաստանի մասին չեմ խոսում։ Մերօրյա Չինաստանը այո, լուրջ հաջողություններ ունի, նույնը նաև Հնդկաստանը։ Նայեք, սիրելի գակի, Հնդկաստանը այսօր դարել է արդեն աշխարհի 3-րդ էկոնոմիկան։ Չինաստանը առաջի կամ երկրորդ էկոնոմիկան։ Բայց էությունը ճանաչելը չի ստեղ։ Հիմա հենց էությունը ճանաչելն է, որ երբ դու էությունը ճանաչում ես, բազմաթիվ հակասությունները վերանում են։ Դու սկսում ես արարել, ստեղծել, արժեք է ստեղծում մարդկության համար։ Բայց նաև շարունակում ես աշխատել ինքդ քո հետ։ Օրինակ այդ հների եւ նորերի հանգամանքը ինչով է կարևոր։ Նայեք 5 կա, բայց չի հնանում։ Ընթացքում նաև նորանում է։ Նորեր կա միանգամից սկսում են հնանալ։ Հնանալ նշանակում է ֆունկցիան, տալու ֆունկցիան կորցնել։ Իսկ տալու ֆունկցիան դա պայմանավորված է ձեռք բերված կամ ձեռք բերվող գիտելիքների ծավալով եւ դրանց իրականության համապատասխանելու փոխկապակցված շղթայով։ Եթե իրականությունից դու շեղվում ես, դու սկսում ես ինքդ քեզ խաբել, հետո քո կողքիներին խաբել։ Նայեք, սեր բառը ընդհանրապես ինչի համար է շատ կարևոր, որովհետեւ սերը միայն մեր հոգու դրսևորման ձևն է։ Սերը դա հաշվարկ չի։ Եվ դա մեր էության մեջ է։ Մենք այդ էության հնարավորությունից կամ օգտվում ենք, կամ չենք օգտվում։ Մանիպուլյատիվ գործիք չի։ Ոչ, ընդհանրապես ես ասեմ, ինչ որ գալիս է տեզերական համակարգից, մինչև խորհրդանիշները, հա, որ շատ հաճախ հետեւյալ ասեմ։ Օրինակ հասարակցես մի բան ասեմ, ժամանակին Նոյը ինչի համար փրկվեց իր ընտանիքի 8 անդամներով, որտեվ հավատաց։ Ում հավատաց։ Ոչ թե ասողներին նյութի վերաբերյալ, այլ ինքը հավատաց հոգևոր համակարգին, որի անունը դնենք Աստված։ Դրա հավատքի հիմքում արձանագրվեց արդյունք, որ ինքը իր ընտանիքով փրկվեց եւ ստեղծվեց նոր մարդկությունը։
իր տարբեր ճյուղերով, իր տարբեր ուսմունքներով, իր տարբեր կրոններով։ Այսինքն մենք ունենք մեր էության մեջ մի արդեն իսկ հաստատված հանգամանք բոլոր ուսմունքներով, որ մարդկությանը միավորող կարևոր համակարգ կա, դա հոգևոր համակարգն է։ Դե տեսեք, մենք նեղ ընկնելիս միշտ էլ հիշում ենք Աստծուն, դիմում ենք Աստծո օգնությանը, մնացած բոլոր հանգամանքները հիմնականում փորձում ենք հաղթահարել սեփական ուժերով։ Գիտեք, գաղտնիքի տեսքով ասեմ, ինչի համար է այդպես, որտեվ նեղ ընկնելու ժամանակ մարդը իր հոգեկան աշխարհի բացահայտման արդյունքում ստանում է համապատասխան իմպուլսներ։ Զգում է, որ այն ինչ որ ինքը գիտի, այդ իմացածը, որը չի հաստատվում գլոբալ հոգևոր համակարգով, ինքը մոլորության փորձեր են, որը մարդը իր Ձեր որոշում ասածով մարդը այդ պարագայում է անկեղծ ու ազնիվ ավելի։ Իհարկե, օրինակ նայեք, բազմաթիվ մարդիկ կան, նայում ես խելացի են, ակետ, ժկետ, շատ գեղեցիկ խոսում են եւ այլն, բայց մեջը իմպուլս չկա։ Հավատ չի ներշնչում։ Անկամ իրավունքի մեջ, երբ դատարանը արդարադատություն է իրականացնում, գրված է, որ գործում է նաեւ սեփական համոզման, ոչ թե այսինչ կանոնով։ Ընդհանրապես, եթե մենք նայենք մարդկային պատմությունը, ավանդույթները, սովորույթները, մեր վարքագիծը, պատահական որևէ մի բան չկա։ Մենք կամ խորամուխ ենք լինում ընկալում ենք, կամ հետո ենք ընկալում։ Հետո մարդը երբ ինքը իր էությունը բացահայտում է, ինքը ստանում է բազմաթիվ գիտելիքներ։ Այդ գիտելիքները Facebook-ով, ինտերնետով չի ստանում։ Գալիս է հատուկ համակարգով։ Դու պետք է կպնես այդ համակարգին։ Այսինքն, երբ դու քո էությունը բացահայտում ես, դու ստանում ես այդ գիտելիք ստանալու հնարավորությունը։ Գիտելիքի ծավալն է գալիս այն ծավալը, որ ծավալը դու առաջադրում ես խնդիր։ Ու տրամաբանությունը հետևյալն է, ինչքան դու շատ տալիս ես, այնքան շատ գիտելիք գալիս է։ Այսինքն նյութական աշխարհի կանոնները եւ հոգեվոր աշխարհի կանոնները մի քիչ իրարից տարբերվում են։ Բայց արարման հիմքը հոգեվորն է։ Նյութական շահի տեսեք, իրացման տեսակետից մարդը կարա։ Դուք նկատի ունեք Մենդելեևը գիշերը քնելուց իր ներաշխարհով բաց էր եւ երազում տեսավ այդ աղյուսակը։ Հիմա հետեւյալը ասեմ։ Եթե մենք նկատել ենք բոլոր գիտնականներն ինչ որ տարօրինակություններ ունեն։ Այսինքն աշխարհիկ կանոնները կամ աշխարհիկ արժեքները իրանց համար երկրորդական կամ երրորդական են եւ այլն։ Որտեւ արժե համակարգի հիմքում կա ինչ-որ մի բան, որը շատերիս համար բացատրելի չէ։ Իսկ այդ բացատրելիության հետ կապված առումով ամենքս մենք պետք է բացահայտենք մեր մեջ։ Տեսնենք դրա լուծումը մեր մեջ։ Հիմա հետեւյալը ասեմ։ Մենք խոսեցինք մեր ազգային նպատակներից։ Եկեք հասկանանք այդ նպատակները կյանքի կոչելու լավագույն եղանակները։ Ինչը կարա հայ ժողովրդին միացնի։ Միայն գաղափարը։ Մենք ի վիճակ ենք արդյոք մի անձի կամ երկու անձի շուրջ հավաքվենք։ Ոչ։ Գաղափարը ինչ ձևի պետք է լինի։ Պետք է լինի բացարձակ։ Գաղափարը կարա հակասի մեր էությանը, չի կարա հակասի։ Պետքա բխի մեր էությունից, պետքա բխի։ Այդ դեպքում ինչ տրամաբանությամբ տեղի կունենա կառավարում։ Օրինակ, անձրևի կաթիլները ինչ տրամաբանությամբ են սարերից հավաքվում, հետո հավաքվում օվկիանոսում։ Այսինքն ֆիզիկայի որոշակի օրենքներ են, որոնք փոխկապակցված լինելով, փոխհարաբերվելով ապահովում են արդյունք։ Այսինքն, երբ մարդը ընկալում է համակարգի, հոգևոր համակարգի էությունը եւ ստանում է այդտեղից ճշմարտացի գիտելիքներ, ինքը իր ուղին գիտի ուր է գնում։ Եվ այդ անհատ մարդկանց բռնած ուղի հիմքով ստեղծվում է հանրային օրակարգ, հանրային մոտեցում։ Իսկ ինչ ասելի իշխանությունը։ Իշխանությունը դա ուղղակի ծառայություն մատուցելու տեսակ է։ Երբ դու արդեն քո հաստատված հանրային օրակարգը պատվիրակում ես, որ քո անդամներից ոմանք այդ ծառայությունը իրականացնեն։ Սիրելի Գագիկ, մեր ժողովրդին միացնող կարող է լինել այն, ինչ բոլորիս մեջ կա, եւ բոլորս ճանաչում ենք, որ դա կա։ Եթե չենք ճանաչում, այդ նշանակում է դեռ ժամանակ ունենք ճանաչելու։ Եվ նայեք,
Մեր էության ճանաչման հիմքով պայմանավորված է նաև մեր առաքելությունը։ Այսինքն հայ ժողովուրդը եթե իր առաջ դնում է լոկալ խնդիր, ինք ունենում է լոկալ հնարավորություն։ Եթե դնում է համամարտկային խնդիր, ինք ունենում է համամարտկային հնարավորություն։ Այդ հնարավորության իրականացման հիմքով էլ ստեղծվում է մարդու կողմից ցանկացած իրեությունը բացահայտած մարդու կողմից անկախազգությունից հայ ժողովրդի հետ միասին արարելու, ստեղծագործելու անվտանգային, տնտեսական, սոցիալական, մշակութային եւ արդեն իսկ հանրության կողմից ճանաչված արդարության համակարգում համատեղ պետություն կառուցելու եւ համարտկային արժեքներ ստեղծելու անհրաժեշտություն։ Լավ, մեր գլոբալ խնդիրը որը պիտի լինի։ Այսօր մեր գլոբալ խնդիրը կայանում է նրանում, որպեսզի ամեն մի հայ առաջի հերթին բացահայտի իր մեջի լույսը։ Բացահայտի իր կողքի լուսավորված ընկերներին, եղբայրներին, ասենց ասեմ։ Միավորվեն ու լուսավորեն երկրի տարբեր հատվածներ եւ ստեղծեն դրա հիմքով ընդհանուր հանրային ազգային օրակարգ։ Այդ գործընթացը պետքա չլինի ընդդեմ որևէ մի բանի, պետքա լինի միայն հանուն։ Եվ հրեաները հանուն Իսրայելի հազարավոր տարիներ դիմացան, հազարավոր տարիներ պայքարեցին եւ այսօր ունեն աշխարհի հաջողակ պետություններից մեկը։ Միգուցե մենք այդ ուղղությամբ պետք է գնանք։ Հրեա ժողովուրդը իր միավորման հիմքում ընկալել է իր առաքելությունը։ Դա չեղե հավաք անձանց շուրջ, հավաքել է գործընթացի շուրջ։ Գործընթացի տիրույթում 20-րդ դարում հրեա ժողովրդի իր առջև դրված խնդիրը մեծամասամբ կատարել է։ Մենք որպես հայ ժողովուրդ ունենք մեր առաքելությունը։ Մենք պետք է մեր էության մեջ կյանքի կոչենք մեր առաքելությունը։ Մենք չենք կարա ուրիշ թեմայի մեջ, ասենք թե ուրիշ երկրամասում, ուրիշ կանոններով, ուրիշ ձեռագրով կամ ուրիշի մատուցած ձեռագրով լինենք հաջողակ։ Մենք պետք է լինենք հաջողակ մեր ձևով։ Երջանիկ պետք է լինենք մեր ձևով։ Հարգելով մեր պատմությունը, հարգելով մեր մշակույթը, հարգելով մեր էությունը, հարգելով մեր բացթողումները, հաղթանակները, կորուստները, այլընտրանք մենք չունենք, ճանաչելով մեկս մյուսին, լուսավորելով մեկս մյուսին, ընկալելով մեկս մյուսին։ Եվ շատ էական է, որ մենք հասկանանք, մեր խնդիրների լուծումը իշխանության մեջ չի։ Մեր խնդիրների լուծումը առաջի հերթին մեր էության ընկալման մեջ է։ Ինչ կարա մեզ միավորի, ինչ կարա մեզ բաժանի։ Դուք ասեցիք նաև արդար հասարակության մասին։ Արդար հասարակության համար ինչ է պետք։ Նայեք, երբ մենք առաջնորդվում ենք բացարձակ արժեքներով, դրա հիմքը բարոյականությունն ու արդարությունն է։ Երբ մենք առաջնորդվում ենք մատուցված արժեքներով, այսինքն մեկը ունի Rolls-Royce, մեկը Bentley, մեկը ունի 5 հարգանի տուն, մեկը ունի մի հարգանի եւ այլն։ Այդտեղ արդարություն չկա, այդտեղ արդարություն չկա։ Հիմա մեր քաղաքացիները կարող են առաջադրել շատ ճիշտ հարց։ Ասեն հարգելիներս, ինչից եք խոսում։ Այսօր տանը ուտելու հաս չկա։ Այո։ Այսօր ունենք լույսի տալու փող, չգիտեմ, բանկերին տալու գումար ունենք եւ այլն։ Չենք կարողանում հասկանանք ինչ անենք ու ոնց անենք։ Պատասխանեմ մեր սիրելի քաղաքացիներին։ Երբ են այդ հարցերը լուծվում, երբ անձը հավատում է, ստեղծում է բարձր գիտական կամ հավելյալ արդյունքով հագեցած աշխատատեղ, որտեղ մարդի աշխատանքը վարձատրվում է ամենաշատը, որովհետեւ այդ հավելյալ արդյունքից անձը կարողանա իր տան խնդիրները կարգավորի, լուծի եւ այլն։ Դե IT ոլորտում աշխատողները այդ խնդիրը լուծում են իրենց համար։ Բացի դրանից, մենք պետք է օբյեկտիվ գնահատենք այն հնարավորությունները, որպես պետություն, որ մենք ունենք։ Մենք պետք է երկրորդական, երրորդական օրակարգերի մեջ ծանրաբեռնենք։ Օրինակ ես լավագույն օրինակ բերեմ մեր ժողովրդի դրսևորման ձևերից։
2018 թվականին մեր ժողովուրդը երբ ալիքը բարձրացավ, աշխարհի տարբեր տեղերից հայեր, այլ ազգի ներկայացուցիչներ միանգամից իրենց ուշադրությունը սևեռեցին Հայաստանին եւ ուզում էին ներդրումներ անել, բիզնեսներ ստեղծել։ Ես ինքս զգացել եմ տարբեր տեսակի սուբյեկտներ դիմել են, գնել անշարժ գույք, էս անեն, այն անեն եւ այլ եւ այլ։ Հետո կամաց այդ ալիքը մարեց։ Պատճառը ո՞րն է։ Չէ՞ որ այդ ալիքի ձևավորման շատ տնտեսականը չէր, մի այլ բան էր։ Կամ վերջերս Մոսկվա քաղաքում տեղի ունեցած Ծիրանի պատմությունը։ Ոչ մեկ ազնական շատ չէր հետապնդում, ինչ որ անհասկանալի ձևով մոբիլիզացվեց ժողովուրդը կոնկրետ օրակարգի շուրջ եւ այդ օրակարգը դրա մեջ կար սեր, կար բարիություն։ Այսինքն մենք այդ ուժը պահ առ պահ կիրառվում է, բայց իր ժամանակի մեջ քանի որ կարճ է, քանի որ ընկալված չի դեռ ամբողջական հանրության կողմից դրա կարևորությունը, չի դառնում ազգային արդյունք ապահովելու հնարավորություն։ Ինչպես կարելի է գեներացնել այդ ուժը։ Ես խնդրեմ բոլորին, մեր ժողովրդին, ձեր ցավը տանեմ, ճանաչեք ձեզ, սիրեք ձեր կողքի մարդկանց, ոնց որ ձեր երեխեքին։ Լուսավորեք ձեզ ու լուսավորեք բոլորին։ Գտեք իրար, գտեք կայացած իրենց ճանաչող մարդկանց, հավաքվեք, ստեղծեք խմբեր։ Խմբերից ստեղծեք հետո ավելի մեծ խմբեր։ Ստեղծեք դրա հիմքով հանրային ազգային օրակարգ։ Դրա մեջ չկա իշխանություն կամ ընդդիմություն, չկա հին ու նոր։ Կա ժողովուրդ, որ ունի պարտականություն։ Պարտականությունը դա արարելն է, ստեղծելն է։ Մեզ միավորող միակ հիմքը մեր հոգևոր էությունն է։ Դա հոգևոր էություն, դա զուտ բառեր չեն։ Դա երբ ընկալում ես, դրա հզորությունը զգում ես, թե գիտելիքների առումով, թե քո վարքագծի առումով, թե դրանից բխող արդար լինելու առումով։ Որտեղ արդարության հիմքը դա բարոյականությունն է։ Բարու կանոններն են։ Այլ կանոններ չկան։ Այլ կանոնները դա այն կանոններն են, ինչից մենք բոլորս դժգոհում ենք։ Հիմա երբ որ մեզ այլ կանոններ են առաջարկում, պարտադրում, մենք բոլորս գրեթե դժգոհում ենք։ Այս պարագայում դրա մեջ ինչ վատ բան կա։ Տեսեք, նույն կրթական ռեֆորմները։ Պատասխանն։ Չեմ գովաբանում այդ ռեֆորմները, բազմաթիվ բաներ կան, որոնց հետ ես նույնպես համաձայն չեմ, բայց այնուամենայնիվ դա համարվում է առաջադեմ, համամարտկային, աշխարհի փորձով անցած քայլերի հաջորդականություն։ Նախ համամիտ չեմ, որ դա առաջադեմ է, Համարվում է կամ ներկայացվում է։ Ներկայացվում է միգուցե։ Նայեք, աշխարհում կա ֆինանսական միջոցների մեծ կուտակումներ, որոշակի ընտանիքների ձեռքում։ Այսպես ասեմ, նյութական աշխարհի լիդերների մասն է խոսքը գնում, որոնց իրենց եղածը բազմապատկելու շատացնելու համար պետք են, որ մարդիկ ենթարկվեն նյութական աշխարհի կանոններին, այսինքն չունեն անհատական, չունենան արժեքներ, եւ ցանկացած արժեքները բացակայության հիմքով գնվեն կամ վաճառվեն։ Այսինքն մենք դադարենք մարդ լինելուց, դառնանք գազան, կորցնենք մեր էությունը, կորցնենք մեր ազատությունը, դառնանք ծրագրավորված գործառույթի օբյեկտ կամ լավագույն դեպքում գործիք։ Մարդը երբ է ազատ լինում, երբ իր երջանկության եւ իր սիրո մեջ է։ Հիմա երեխային երբ դու գիրքով կամ կենթանական զգացումներով կտրում ես իր հոգևոր էությունից։ Ես կներեք, ես հիշեցնեմ, որ մենք ունենք 2 րոպե ժամանակ։ Այդ դեպքում ընտանիքում սերը փոխարվում է արհեստական բաներով, որտեղ վերանում է սերը, այնտեղ տարածվում են այլ բաներ։ Քանդվում է հասարակություն, քանդվում է ազգը։ Եվ մեր քաղաքացիների մեծ մասը միգուցե ընկալելով ենթագիտակցորեն, որ դա ռիսկեր է պարունակում մեր պետականության համար, որտեղ մեր ազգային պետական սահմանները սկսում են հոգևոր սահմաններից, ընդվզում են եւ շատ ճիշտ են անում։ Եվ այսօր իշխանությունը նույնպես պիտի ընկալի նշված խնդրի կարևորությունը։ Մենք չենք կարող ուղղորդվենք ինչ-որ մեկի կողմից։ Մենք պետք է լսենք մեր հոգու ձայնին, մեր սրտի ձայնին պետք է լսենք։ Ամենալավ խորհրդատուն մենք ենք։ Երբ մեր հոգեկան ամբողջության մեջ ենք։ Չենք հայտնվի Իրանի վիճակում։ Ոչ,
Իրանում կամ այլ երկրներում հետևել ասում, նախ Իրանը հարգանքի արժանի պատմություն ունեցող պետություն է, Միանշանակ, բայց այսօր բայց ամբողջ ես ասեմ, աշխարհից հավատքը պետք է չդառնա կառավարական գործիք, կառավարելու գործիք։ այստեղ էլ ուրիշ ծայրահեղություն։ Այստեղ իհարկե, այստեղ մի փոքր շեղում ինքը բարիքի տալու հնարավորությունից դառնում է բարիքը սահմանափակող հնարավորություն։ Ես ինչի համար եմ ասում, մարդը պետք է ճանաչի իր էությունը, որովհետև եթե ճանաչում է իր էությունը, ուզում է հայ առաքելական եկեղեցում աղոթի, սիրով, թող աղոթի, մեր եկեղեցին է, մենք պետք է մեր մշակույթն է, պետք է պահպանենք ապայման։ Եթե ուզում է հանկարծակի ուղակի երեկոյան կամ առավոտը ինքը իր մեջ զգա սեր տարածի եւ ընկալի ինքը իրան, թող ինքը ընկալի։ Եթե ճշմարտությունը իր մեջ ձևավորում է իր ներքին օրակարգով, թող ձևավորի, բայց համոզմունքով լցված եւ էությունը ճանաչած մարդկանց որևէ մի այլ բանով շեղելը իրենց հնարավոր ռեսուրսների իրացման դաշտից անհնարին է կամ շատ դժվար է։ Մոլորեցնել կարելի է նրանց, ովքեր պատահականությունների սկզբունքով են առաջնորդվում։ Հիմա մեր հայրենակիցներին այսօրվա մեր հիմնական նպատակներին կյանքի կոչելու համար խնդրում եմ հետևյալը. 30 վայրկյան։ Ճանաչեք ձեզ, լուսավորեք ձեզ, սիրեք բոլորին ոնց որ ձեր ընտանիքի անդամներին, մեկը մյուսին գտնելով լուսավորեք ձեր բակը, ձեր համայնքը, ձեր շրջապատը։ Ճշմարտության հարցում մի եղեք կոմպրոմիսային եւ ձևավորեք ընդհանուր ազգային օրակարգ, հանուն մեր նպատակների։ Շնորհակալություն, ցավոք մեր եթերաժամը սպառվեց։ Ձեզ նույնպես շնորհակալություն, սիրելի Գագիկ, սիրելի ժողովուրդ։ Եվ հիշեցնեմ վերջում, որ մեր տաղավարում հյուրընկալվել էր Հայաստանի գործարար համայնքի ներկայացուցիչ Սարգիս Աղաբեկյանը, ամենայն բարիք ձեզ, սեր եւ համբերություն։